Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուների շուրջ ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը բացառիկ եզրակացություն է տվել սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու Երվանդ Խունդկարյանի կատարած աշխատանքի վերաբերյալ։ Մասնավորապես մեր տեղեկություններով հանձնաժողովի խորհրդատվական եզրակացությունում նշվում է, թե Խունդկարյանի կայացրած դատական որոշումների պատճառով ինչ ֆինանսական լուրջ խնդիրների առջև է կանգնել Հայաստանը։ Բանն այն է, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը շատ մեծ գումարներ է պարտադրել վճարել, ինչի համար էլ իշխանությունները փաստի առջև են կանգնել։ Ինչպես հայտնի է, առաջիկայում պետք է կայանա Սահմանադրական դատարանի դատավորների ընտրություն ու խորհրդարանի իշխանական թևը հակված է Խունդկարյանին չընտրել Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու։ Սակայն խնդիրն էլ նաև այն է, որ Սահմանադրական դատարանն այդ կերպ չի կարողանում որևէ աշխատանք իրականացնել, քանի որ քվորում չի կարողանալու ապահովել։ Ու այժմ քննարկումներ են ընթանում, որ գոնե 3 թեկնածուներ ընտրեն կառավարության առաջադրած թեկնածուին Էդգար Շաթիրյանին, որը առաջադրված թեկնածուներից անբասիր կենսագրություն ունի։ Երեք մենք փորձել ենք զրուցել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահ Հայկուհի Հարությունյանի հետ, պարզելու համար, թե ինչ եզրակացության մասին է խոսքը, սակայն վերջինս մեր հեռախոսազանգերին չպատասխանեց։ Հավելենք, որ Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուներից 3-րդ նախագահի կողմից առաջադրված թեկնածուն Արթուր Վաղարշյանն է, որը մեկ անգամ արդեն մերժվել է և այժմ էլ նրան արժանի թեկնածու չեն համարում, այնպես որ առաջիկայում Սահմանադրական դատարանի շուրջ կարող են նոր զարգացումներ լինել։